Սկզբի համար պետք է նշեմ, որ մենք հասել ենք Արենի գյուղ։ Ինչու ենք հասել Արենի գյուղ, որովհետև հենց այստեղից պետք է վերցնենք տորթը և ուղևորվենք Արփա Պառնաս ռեստորանային համալիր, որը բոլորովինս վերջերս արդիականացվել է, նորամուծություններով է հանդես գալիս և որոշել է մեր ամբողջ Վայոց ձորը զարմացնի, այնպես որ կարող եք այնտեղ համենալ ու ինքներդ համոզվել, որովհետև մի ուրիշ շունչ է այնտեղ մտել, բարձրակարգ, ուրիշ ձևի հզոր վիճակ։ Մի խոսքով, բարեկամներ, գնում ենք մկրտության, Սուրբ Մկրտության արարողության, անակնկալ տանենք Տարոն աղբորը, ով այսօր կնքվել է, և անակնկալը նրա շատ մոտիկ մարդու կողմից է, շատ մոտիկ, սենց սեր կա արանքը։ Նրա սիրելին գտնվում է Եվրոպայում, իսկ նա այստեղ կնքվում է, հետևաբար սիրելին պետք է իր սերը ցույց տար ինչ-որ ձև, ինչ-որ ձևն էլ այսպես է լինելու։ Տորթ, շնորհավորանք և իհարկե կոնյակ լավ, գեղեցիկ նպատակներով։ Հիմա մենք Արենին դուրս կգանք քիչ հետո, հենց Արենին դուրս ենք գալիս, հաշված րոպեներ հետո Արփա Պառնասի բակում ենք լինելու և հիանալի է լինելու։ Գնանք, ընկերներ, գնանք միասին, տեսնենք ուր ենք գնում։ Վտանգավոր բաներ կյանքում չեմ անի ես։ Ավելի լավ է 2 րոպե կանգնենք, նոր շարժվենք, որովհետև եթե ուզում ես գազավատ անել, պետք է խելքով անես գազավատը, թե չէ կլինի ավարիավատ։ Հրաշալի է, հրաշքներով լի է Հայաստան աշխարհը։ Վաղը ճակատագրական օր է հայոց աշխարհի համար, ընտրություններն են, ընկերներ։ Երբ որ այս տեսանյութը լինի մեր էջում, արդեն ընտրությունները ավարտված կլինեն, երևի։ Իսկ եթե երևի, ուրեմն ավարտված կլինեն, արդյունքները պարզ կլինի։ Կեսը ուրախ, կեսը տխուր կլինի։ Ապագան հարցական կլինի։ Տեսնենք ինչ կլինի։ Հուսանք լավ կլինի։ Բանաստեղծությունը ձեզ համար Մարգարյան Ստեփանը ձոնեց Նորավանքի կիրճում, ընկերներ։ Հասանք Նորավանքի կիրճ, որտեղ հենց ծվարել է Արփա Պառնասը ռեստորանը և գեղեցիկ առիթներ է անցկացնում, մարդկանց լավ էմոցիաներ է տալիս։ Շուտով լողավազանը կլցնեն ջրով, որովհետև շոգերն ընկան։ Հիմա ես միացրել եմ աջ թարթիչը, խաբար եմ անում ետևիցս եկող մեքենային, որ ես մուտք եմ գործում աջ, մաքսիմալ աբոչինայով մտա, որովհետև այստեղ ճանապարհ սարքողները չեն մտածել, որ կարելի էր մի քիչ լայնացնել ճանապարհը, որպեսզի մտնողները անվնաս ու անվտանգ մտնեն, ոչ թե վտանգավոր մտնեն։ Բարեկամս, դու ես մեզ դիմավորում։ Բարեկամներս, մենք եկանք, հասանք կնունքի կենտրոն, որտեղ մեր Տարոնի կնունքն է, հա։ Ինձի թամադան հանդիսավարը Թալինից դուրս գա, խոսենք։ Ախպեր, բայց ինչ է տես սուսը փուս կնունք անում որ։ Հազար բարին ձեզ։ Ձեզ Վայգի մաման եմ։ Վայգի։ Հա, երաժիշտ, որ նախկին երաժիշտ, ներկայիս երկաթագործ։ Հա։ Այո, Վահեն ժամանակին լավ նվագող էր, իսկ հետո դարձավ լավ բրուտատախցագործ, բան էլի, երկաթագործ։ Տարոն ինչ ճարին, հա։ Ոնց ես։ Էնում ընկերն այսքան տեղ էլ է եկել, հասե իմ ձորը։ Մարգարյան, լսի։ Գալիս ես ինձ։ Բարև Մարգարյանն ես։ Ասում է Թալինից թամադա։ Արիշ Թալին, ապարան, ապարան էլի, ախպեր, հա, ապարան։ Հարգանքներս։ Բարեկամներ, բա էդ ինչ լավ բան ես արել, ասել ես ախպերս։ Մեռնեմ ջանից, տենց էլի։ Դու տենց ես էլի։ Միրաբոյ, ախպեր։ Որտեղ հասնի։ Դու սելա, ուր է հոբելարին։ Ինչ ես բաց թողել նա գնացել է Ես չկա։ 10 րոպե է իրան եմ սպասում։ Մի քիչ Ուրեմն ես պետք է չերևամ, ախպեր։ Գամ։ Ջան։ Ինքը ոնց որ կուրսի էր գալու մասին։ Կարող։ Չէ, հոբելյարը չէ։ Չէ, իր ախպերը։ Հա։ Տորթը թող մնա, ոչինչ։ Ես թաքնվում եմ, Մարգարյան։ Դու ուղղակի ասա անակնկալ կա, մտնեմ միկրոֆոնը տուր, հա։ Աշոտ Մարգարյանն է հանդիսավարը, հիմա կազմակերպելու ենք միասին։ Հատուկ ծափեր այստեղ կարող հնչեն։ Քույր և եղբայր, առաջարկում ենք ձեր գնաց և օջախի բոլոր քույր եղբայրների համար, ովքեր հանդիսանում են շատ սիրելի հորեղբայրներ, հորաքույրներ, քեռի և մորաքույրներ, ամենագեղեցիկ անակնկալը։ Բրավո! հրավիրելու համար, իսկ հիմա ուզում ենք լսենք ծափեր, տեսնենք ոնց է ձեր տրամադրությունը, հարգելի հավաքվածներ։ Իհարկե շատ լավ է, եւ հենց այդ առիթով ես քաղցրություն եմ տալիս Տարոնին։ Տարոն ջան, բարով ես ծնվել հոգեվոր աշխարհում, բայց իմ մոտ հարց առաջացավ, ինչի՞ ես տարիքում որոշիր, որ պիտի մկրտվես։ Դե քանի որ շատ եմ կարևորում այդ ասորնությունը, ինձ թվում է, որ հենց այս լավ տարիքն է, որ երիտասարդ տարիքից օրհնվել եմ Աստծո կողմից։ Օրհնված լինես, բարեկամս, Աստծո օրհնությունը բոլորիս է, Տարոն ջան, դու շատ ճիշտ ուղղության վրա ես, իսկապես մարդ պետք է հավատ ունենա եւ հավատը ուղեկցի իր քայլերով, իր շարժուձևով ցույց տա, որ հավատում է, այնպես որ այստեղ բոլորն են քեզ հավատում, Աստծո օրհնությամբ լինենք բոլորս, ծափերն էլ այս թող խորհրդանշեն դրա մասին։ Ես եկել եմ քեզ, բերել եմ սեր, հոգատարություն հեռուներից, հզոր անակնկալ, որի մեջ լիքը սեր կա, սեր մի ամբողջ կյանքի համար։ Իսկ թե ում կողմից, վստահ եմ, քո սիրտը արդեն բաբախում է, ուզում է դուրս գա կրծքավանդակից։ Ում կողմից կլինի, ասա։ Եվ իմ սիրելի։ Օ, սիրելին է։ Գիտեք, որ սիրելի ունի մեր Տարոնը։ Եթե գիտեիք, ծափ տվեք էլ, հա։ Իմացեք, որ նրանք իրարից հեռու են հիմա, բայց սերը շատ է, կարոտը շատ, ջոգի, չէ, կեսը չգիտեր։ Իսկ հիմա եկեք բոլորս ծափ տանք մեր Տարոնի սիրու համար, Սոֆիայի համար։ Սոֆիայի ներկայություն ենք ապահովում, դե մի հատ երազանք պահի չի, թող կատարվեն քո բոլոր երազանքները։ Ծափերը բարձր, բայց ասեմ, որ ես դրսում էի, ինձ տպավորություն էր, որ քեֆ չեք անում։ Պետք է քեֆ անեք։ Կերեք խմեք, քեֆ արեք։ Ես այսը խմելու բան տալիս եմ Տարոնին, Տարոն ջան, լավ կպահես, որ հենց որ կհանդիպեք, կբացեք, անուշ կանեք, որովհետև այս կոնյակը օրհնված է, բարեկամ։ Իսկ հիմա, ես հիմա մի հատ պայթյուն եմ անում, դուք էլ ծափերով եք պայթեցնում։ Քանի, քանի անգամ գիշեր լուսացրել եմ ու քեզ հիշել, սիրուց այրվելով։ Բարեկամս, դե ձեզ լավ ժամանց, համ էլ իմացա, որ իմ ընկերն է Ապարանից ժամանել այստեղ, իմ Աշոտ Մարգարյան ընկերը եկել է գեղեցիկ անցկացնի առիթը։ Այդ պահով ուզում եմ, որ բոլորս մի հատ էլ մեր հանդիսավորի համար հանդիսավոր ծափեր տաք, որ ուրախանա, ոգևորվի, իմանա եղեգնաձորցիները ինչքան հյուրասեր են։ Ջան, ջան, դե բարձր տրամադրություն։ Ստեփան Մարգարյան, մի հատ ջիգարով ենք ծափարում, շնորհակալություն ընկերոջս, իսկապես, Արոն Սեյլան, ախպերս։ Իսկապես բարձր էլեկտրոնական տրամադրություն հաղորդեցին ընկերս սրահում և հիմա այս բարձր տրամադրությամբ էլ ուզում ենք հրավիրել բոլոր ցանկացողներին մի կանգ խմելու, համեցեք։ Ահա, ելնում եմ պարելու, գալիս է Տարոնը։ Արա, ինչ սիրուն շորեր ես հագել, անունով, նայ, նայ, մա տես սիրուն նկարել ես պահը, ինչ սիրուն է։ Հետ կարամ նկարվեմ։ Հապա, մի հատ, ես կարող եմ քո հետ նկարվել, դու շատ լավ երգում ես, ես քո երգը լսել եմ։ Հայտնի դարձրիքները, հրամանատարները։ Ֆոտո ունենք։ Դե լավ որ քեզ, ախպերս։ Շնորհակալ եմ շատ։ Միանաք իրար, շուտ միանաք։ Մոտենում է Աշոտ Մարգարյանը, ով հրաշալի հանդիսավար է, բայց այս անգամ ես քո զնակը չեմ տենում, ուր է։ Ուր է քո զնակը։ Կորել է իմ Էս զնակը։ Սիրուն եմ, որ կապել էի։ Ոնց է հիշում, մեռնեմ Սա հիշում եմ, ամեն ինչ հիշում եմ։ Հիմա այսօր պետք է գիշերով գնաս հասնես Ապարան, Հա, հա, բա իմ դվիժենն ես բռնել ինչը։ Արտուր բարեկամս հարգանքներ։